Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը ցուցմունք է տվել հակակոռուպցիոն դատարանում իր Թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանի գործով։ Հակոբյանը մեղադրվում է երկու դրվագով՝ խոշոր չափի փողերի լվացման և հայտարարագրման ենթակատվյալը թաքցնելու համար։ Ըստ մեղադրանքի, նախկին ոստիկանապետը իր անվամբ թանկարժեք գույք հայտարարելու դեպքում հնարավոր պատասխանատվությունից խուսափելու նպատակով 2013-ին Արշակ Հակոբյանին հանձնարարել է 151 միլիոն դրամով Ավանգարդ Մոթորս ընկերությունից ձեռք բերել երկու մեքենա և հաշվարել իր անվամբ։ Նախկին ոստիկանապետն ասել է, ինքը միշտ է ունեցել մեքենաներ ու պարբերաբար փոխել դրանք։ Ըստ նախկին ոստիկանապետի, Ռուսաստանում սովորելու ընթացքում սև խավիարի բիզնեսով է զբաղվել և բավական հարուստ է եղել։ Երևանի նախին գլխավոր ճարտարապետ Տիգրան Բարսեղյանի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել պաշտոնեական ամբողջության հոդվածով, որը վերաբերում է Արամի փողոցում գտնվող հուշարձան շենքերից մեկին վնաս հասցնելու դեպքին։ Բարսեղյանի թույլտվությամբ իրականացնող շինաշխատանքների ժամանակ հայ փոքրիկ երկիչներ միջազգային ասոցիացիայի պատմական շենքի մի հատվածը փլուզվել է։ Քրեական վարույթը օրեր առաջ դատախազն ուղարկել է դատարան։ Հարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գործով նախաքննությունն ավարտվել է ազգային անվտանգության ծառայությունն այն կուղարկի դատարան 2017 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ ընտրակաշարք բաժանելու գործով մեղադրանք էր առաջադրվել 9 անձի այդ թվում Ծառուկյանին ընտրակաշարք տալը կազմակերպելու համար ժողովուրդ թերթի տեղեկություններով այս գործով հարցակնվել է 162 մարդ նախորդ գումարման խորհրդարանում Գագիկ Ծառուկյանին զրկել էին падգամավորական անձեռմխելիությունից նրան մեղադրանք էր առաջադրվել սակայն գրավի դիմաց ազատ էր արձակվել Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի որդու Արա Օսկանյանի գործողությունների մասով քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցված խարդախության հատկանիշներով։ Ժողովրդի տեղեկությունների համաձայն Օսկանյանի որդին կալանքի տակ գտնվող գույքը վաճառել է, ինչի արդիվ իրավապահներին հաղորդում է ներկայացվել հանցագործության մասին։ Առաջին դեպքը չէ, որ Վարդան Օսկանյանի որդին հայտնվում է իրավապահների տեսադաշտում։ Հիշեցնենք, 2017 թվականի փետրվարի 17-ին ձերբակալվել էին 33-ամյա Արա Օսկանյանը և 25-ամյա Հրանտ Սերադարյանը։ Վերջիններս կասկածվում են քաղաքացուի առևանգելու համար պարտքը վերադարձնելու պահանջով ավելի ուշ գործը կարճվել է։ Հացբերող անունով հայտնի Արթուր Սարգսյանին կեղծ բժշկական եզրակացություն տալու գործով փորձագետներից մեկի Արմինե Հարոյանի խափանման միջոցը փոխվել է։ Դատարանը երեք արգելել է տեսագրել ու ձայնագրել նիստը, թեպետ ձայնագրություն կատարելը թույլատրվում է օրենքով։ Գործով անցնում է 5 մեղադրյալ, ազգային ժողովի պատգամավոր Արմեն Չարչյանը և մյուս փորձագետները մեղադրվում են Արթուր Սարգսյանի վերաբերյալ կեղծ եզրակացություն տալու համար, թեի բժ նրա հիվանդությունը համատեղելի է կալանքի հետ։ Արթուր Սարգսյանը հացադուլ էր հայտարարել դատապարտյալների հիվանդանոցում, որտեղ էլ մահացել էր։ Այս գործով Հայկական հաջորդ նիստը նշանակվել է հունիսի 5-ին։ Ապրիլի 17-ին կեսգիշերն անց Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ դեմքի և կրծքավանդակի վնասվածքներով բուժօգնության է դիմել 25-ամյա մի երիտասարդ, հայտնել էր, որ ծծի է ենթարկվել։ Ոստիկանները պարզել են, որ Աբովյան քաղաքի 3-րդ միկրոշրջանի շենքերից մեկի մոտ հիվանդանոց տեղափոխված երիտասարդն իջել էր ավտոմեքենայից և այդ պահին 3 անցանոտ անձին քարցակվել ու ծծի էին ենթարկել նրան, ապա հափշտակելով նրա iPhone 14 բջջային հեռախոսը և 100 000 դրամը դիմել էին փախուստի։ Ապրիլի 18-ին կոտայքի բաժին են ներկայացել 30-ամյա 33-ամյա և 32-ամյա 3 երիտասարդ, որոնցից մեկը Էջմիածին քաղաքի, երկուսը Երևանի բնակիչներ։ Բաժնում նրանք խոստովանել են, որ նշված հանցանքը կատարել են իրենք։ Ապրիլի 18-ին Արաբկիր բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխվել 15-ամյա մի պատանի։ Ոստիկանները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզել են, որ ժամը 15-ի սահմաններում Բաշինջեղյան փողոցի 2-րդ նրբանցքի հարակից այգում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված պատանու դանակահարել էր հասակակից մի պատանի։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա ներկայացել է Մաշտոցի բաժին ու տվել խոստովանական ցուցմունք։ Երեք արտակարգ դեպք է տեղի ունեցել Սյունիքի մարզում, ժամը 11-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Կապանի Հունան Ավետիսյան փողոցի երկու շենքերի միջնամասում գտնվող նոր կառուցվող շենքի արանքում հրդեհ է բռնկվել Ծյութի հալոցքի ժամանակ։ Հրդեհից այրվածքներ են ստացել Դեդալ ընկերության 3 աշխատակիցներ, որոնք հոսպիտալացվել են Կապանի բժշկական կենտրոն։ Ռիազան քաղաքում հայերի նկատմամբ շաբաթներ շարունակ տեղի ունեցող զանգվածային հետապնդումները և ձերբակալություններն այս պահի դրությամբ դադարել են։ Ռիազանի շրջանի հայ համայնքի ղեկավար Ռոբերտ Ալիխանյանը ֆակտորին ասել է, թե ապրիլին 4 անգամ մասսայական դեպքեր են գրանցվել, երբ առանց պաշտոնական փաստաթղթի հետախուզել են հայկական տարածքները և հայկական ծագմամբ քաղաքացիներին բերման ենթարկել ոստիկանություն։ Ըստ Ալիխանյանի, առաջին անգամն էր, որ հայերի հանդեպ մասշտաբային այսպիսի վերաբերմունք է դրսևորվել։
Aprilie 14-ին կես գիշերնանց անհայտ վարորդը գազ 31-105 մակնիշի մեքենայով մայրաքաղաքի Արտաշեսյան փողոցում վրաերթի էր ենթարկել 41-ամյա Սարգիս Հայրյասյանին, որը մահացել էր։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ ներքին գործերի նախարարության, ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Շենգավիթի բաժնի ծառայողները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզել են, որ 41-ամյա տղամարդը նույն հասցեում Մակարով տեսակի ատաշանակի կրակել էր ներքին Չարբախի 17-ամյա մի բնակչի ուղությամբ։ Միջադեպից հետո երիտասարդն իր մեքենայով վրաերթի էր ենթարկել Սարգիս Հայրյասյանին, պատճառելով մահ, ինչից հետո դիմել էր փախուստի։ Քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում ապրիլի 18-ին 17-ամյա երիտասարդը ներկայացել է Շենգավիթի քնչական բաժին։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են 4 պարկուճ և 3 փամփուշտ։ 17-ամյա երիտասարդը ձերբակալվել է, հանցագործության գործի կատրճանակն արգրավվել է։ Քրեական վարույթը շարունակվում է։ Անցկացվող կանխարգելիչ միջոցառման շրջանակներում ոստիկանության Տավուշի բաժնի թույլտվության համակարգի ծառայողն այցելել է Չորաթան գյուղի բնակիչ ոսորտ միության անդամ 43-ամյա տղամարդու տուն։ Ստուգմամբ հյուրասենյակի մետաղյա պահարանում հայտնաբերվել է նրա անվամբ հաշվառված ոսորտական հրացանը, փողը կարճերցված, զենքը ենթարկվել էր կառուցվածքային փոփոխության և կորցրել քաղաքացիական նշանակությունը։ Զգուշացնում ենք, որ նման դեպքերում հնարավոր է քրեական պատասխանատվություն։ Նույն պահարանում հայտնաբերվել է նաև ինքնաձիգի 6 և լուսաձայնային 7 փամփուշտ։ Տանտերը հայտնել է, որ դրանք ձեռք է բերել 2016 թվականի ապրիլյան հակամարտության ընթացքում։ Կազմվածպասաթղթերը փոխանցվել են Բերդի քնչական բաժին, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Շարունակական է նաև ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողների պայքարը թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ։ Ապրիլի 14-ին երեկոյան ժամը 9-ին բաժնի քրեական հետախույզները թմրամիջոց ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով Ագարակ գյուղի հրապարակում ձերբակալել և բաժին են տեղափոխել նույն գյուղի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են դեղնականաչավուն զանգված ու կաթուցիչ։ Ըստ նրա, մարիխուանան Իրենն է կանեփնել հավաքել անցած տարի վայրաչ թփերից։ Ապրիլի 17-ին նույն գյուղում նույն կասկածանքով ձերբակալվել ու բաժին է տեղափոխվել նաև Կոտայքի մարզի Կամարիս գյուղի բնակիչ 40-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մոխրացած հետքերով ծխամորճ, դեղնականաչավուն զանգված և թփերը մանրացնելու համար նախատեսված աղաց։ Նա հայտնել է, որ մարիխուանան Իրենն է կանեփնել հավաքել է հայրենի գյուղի մոտակա դաշտերից անձնական օգտագործման համար։ Բաժնի քրեական հետախույզների և համայնքային ոստիկանների համատեղ ջանքերն էլ արդյունք էին տվել ապրիլի 15-ին։ Առավոտյան ժամը 5-ին թմրամիջոց ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով օշականում ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց նույն գյուղի բնակիչ 31-ամյա մի տղամարդ։ Նրա մոտ հայտնաբերված փաթեթը լցված էր դեղնականաչավուն զանգվածով։ Նա նույնպես հայտնեց, որ մարիխուանան Իրենն է կանեփնել հավաքել է իրենց գյուղի մոտի ձորամիջում աճած վայրի թփերից։ 3 դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Տեսագրությունը պատկերված անձին որոնում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում, նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ապրիլի 10-ից 17-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4534 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 108 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենավարող 149, առանց վարորդական իրավունքի վկայականի 230 անձ։ Հայտնաբերվել են հաշվառվան համարանիշի հետ կապված 69, չամրակապված վարելու 119, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 278, հետնյոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 460 իրավախախտումներ, 182 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 453-ը տեխնիկական զննություն չանցած, 98-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալելու բաժին են տեղափոխվել 119 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6301 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 187 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենավարող 109, առանց վարորդական իրավունքի վկայականի 389 անձ։
Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 75, չամրակապված վարելու 719, վարելիս ծխախոտային արտադատեսակ օգտագործելու 125, իրավախախտումներ, 294 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1291-ը տեխնիկական զննություն չանցած, 105-ը թաղանթապատված դիմապակյով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժին են տարվել 17 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները ապրիլի 10-ից 17-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1386 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 18 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 15 վարորդ, 13 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 13-ը թաղանթապատված դիմապակիով, 70-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 58 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 15, մարմնական վնասվածք պատճառելու 7, անձնական ունեցվածքի գողության և խարդախության 6-ական, թմրանյութի իրացման 5, ֆիզիկական ներգործության, շրջանառությանն արգելված միջոցներ, բույսեր ցանելու կամ աճեցնելու և զենք զինամթերքի արգրավման 2-ական, հոգեկան ներգործության, սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու, կողոպուտի այլ հանցագործություն մեկական դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող, անցած մեկ օրում արձանագրվել է 8 պատահար, 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։